Արդյոք ես հարգելի գործընկերներ, այս օրենքի դրական փաթեթը մշակվել է Եվրոմիության Twinix ծրագրի շրջանակներում եւ նպատակ ունի էապես բարեփոխել Հայաստանի Հանրապետության հավատարմագրման եւ ընդհանրապես որակի ենթակառուցվածքների համակարգը եւ այս օրենքների փաթեթով մենք մեր օրենքի դրական դաշտը համապատասխանեցնում ենք Եվրոմիության եւ նաեւ Եվրասիական տեսական միության օրենսդրական փաթեթներին, որի արդյունքում Հայաստանի հավատարմագրման մարմինը, այսինքն հավատարմագրման ազգային մարմինը կդառնա Եվրոպական հավատարմագրման մարմինների ասոցիացիայի անդամ այս փաթեթի կիրարկումից հետո։ Դա թույլ կտա, որպեսզի պարզ լեզվով ասած, Հայաստանի Հանրապետությունում հավատարմագրված մարմինների, այսինքն լաբորատորիաների եւ այլ նմանատիպ կազմակերպությունների կողմից տրված համապատասխանության փաստը թղթերը ընդունվեն Եվրոմիության եւ Եվրասիական տեսական միության կազմակերպությունների կողմից։ Եթե այս օրենսդրական փաթեթով նախատեսվում է կարգավորել հավատարմագրման ոլորտում սահմանված հիմնական հասկացությունները, ինչպիսիք են օրինակ արտահերտ գնահատում, հավատարմագրման ազգային մարմնի պատկերանիշ, բողոք, գնահատում, գործունեության հետևում, հավատարմագրում, հավատարմագրման ազգային մարմին, պարբերական գնահատում, համապատասխանության գնահատման մարմին, հավասարության սկզբունքով փոխադարձ գնահատում, տեխնիկական փորձագետ եւ այլն, որոնք խմբագրվել են համաձայն միջազգային պահանջների, դրանք համապատասխանեցնելով միջազգային 17011 ստանդարտով, ԵՄ 765 դիրեկտիվով եւ ԵԱՏՄ պայմանագրով սահմանված հասկացություններին։ ԱՌՄ ՆԱԲԻ կողմից խորհրդատվական տեխնիկական կոմիտեների ստեղծումը, որոնք գործելու են հասարակական հիմունքներով, հավատարմագրման ու համապատասխանության գնահատման առնչվող կոնկրետ տեխնիկական չափանիշների, ուղեցույցների, պահանջների մշակման եւ վերլուծության վերաբերյալ խորհրդատվություն տրամադրելու նպատակով, ԱՌՄՆԱԲԻ կողմից հանձնաժողովների ստեղծումը, որոնք ապահովելու են համապատասխանության գնահատման ոլորտի մասնագետների համար հավատարմագրման վերաբերյալ գիտաժողովների վերապատրաստման եւ որակավորման դասընթացների կազմակերպման, հավատարմագրման փորձագետների գնահատողների որակավորման եւ համապատասխան վկայագրերի շնորհման գործունեությունը, կոմիտեների եւ հանձնաժողովների կազմը ու գործունեության կարգը հաստատվելու է հավատարմագրման ազգային մարմնի ղեկավարի հրամանով։ Համապատասխանության գնահատման մարմինների հավատարմագրման ժամկետը վերահավատարմագրման դեպքում հավատարմագրման երկարաձգման ժամկետը հստակեցվել են 4 տարի, սպառիչ սահմանվել են հավատարմագրման կասեցման հիմքերը եւ ժամկետը հավատարմագրման դադարեցման հիմքը։ Նախատեսվել է միջազգային ստանդարտով սահմանված witnessing գործունեության հետևում գործընթացը, որը հավատարմագրման գնահատողը տեղում հետևելու է համապատասխանության գնահատման մարմինների աշխատանքին գնահատելու համար վերջինիս ճիշտ կամ սխալ աշխատելու ունակությունը, բացի նշվածը, կառավարությունը վերապահվել է հավատարմագրված համապատասխանության գնահատման մարմիններին Եվրասիական տեսական միության համապատասխանության գնահատման մարմինների միասնական ռեեստրի ազգային մասում ներառելու կամ հանելու վերաբերյալ հավատարմագրման կոմիտեի կողմից կայացրած որոշումների ընդունման կարգը հաստատելու իրավասություն։ Այժմ Հայաստանում գործում են շուրջ 70 համապատասխանության գնահատման մարմիններ, որոնց գործունեությունն առնչվող սույն օրենսդրության փոփոխության արդյունքում ոլորտը կհամապատասխանեցվի միջազգային 17011 ստանդարտին, ապահովելով հետագայում ԵՄ գնահատողների կողմից օրենսդրական կարգավորման մասով դրական եզրակացություն։ Քանի որ ունեմ 49 վայրկյան, փորձեմ նաև պարոն Խաչատրյանի երեկվա հարցին պատասխանեմ։ Հարգելի պարոն Խաչատրյան, 20 խոշոր հարկատունների ցանկում կա 20 ընկերություն IT ոլորտից, ես IT ոլորտին եմ ձեզ կասեմ, ովքեր անցած տարի են բացվել Հայաստանում, դա VEAM Armenia-ն է, որը 106-րդ խոշոր հարկատունն է, Quantor-ին է, որը 168-րդ խոշոր հարկատունն է, DevSoft-ը, որը 173-րդ խոշոր հարկատունն է, TeamWork-ը, որը 180-րդ խոշոր հարկատունն է,
Քանի որ մենք իրար հետ քննարկում էինք երեք բիզնես միջավայրի մասին հարցը, ապա ես ուզում եմ ասել, որ այս ընկերությունները Հայաստան եկել են հենց միայն այն պատճառով, որ Հայաստանում բիզնես միջավայրը անհամեմատ ավելի լավն է, քան շրջակա կամ տարածաշրջանի այլ երկրներում։ Շնորհակալություն։ Պարոն Քերոբյանին հարցեր ուղղելու համար գրանցում եմ։